Հնագույնների ուղին պատերազմն է, պայքարը հանուն սեփական կենսատարածքի նվաճման ու պահպանման, պայքարը սեփական պետականության կառուցման ու ամրացման համար։ Հնագույնների պատմությունը մարդ է զորագույնների հետ։ Այդ օրերին էր, որ ամբողջ աշխարհ իրենց մեջ բաժանել էին հզոր անհատներն ու արքաները, որոնք էլ պատմություն էին կերտում։ Այսօրվա մեր պատումը կրկին ռազմի մասին է, ռազմի ժամանակի աշխարակալի, թևերը երկու կողմի վրա բացած արևմտյան արծվի և երկրի միջև, որի առաջնորդը արքաների արքատիտ խոսներ կրում։ Սրընթացը զորացող ու դեպի արևելք ծավալվող հռոմեական կայսրության նկարտումներին դիմակայում էր վերելք ապրող Պոնտոսի թագավորությունը, իսկ վերջինի դաշնակից մեծ հայկը խորտակում էր մյուս հարևան կայսրությունների եզորությունը։ Քրիստոսից առաջ 86 թվականին Տիգրան II մեծը ավարտին հասցրեց իր նվաճումները և ստեղծվեց հայոց համայնական մի տերություն։ Տիգրան Մեծի տերության սահմանները ձգվում էին Ասորիքից միջագետք, իրենց մեջ գերիշխանության սկզբունքով ընդգրկում էին պարթևական թագավորությունը, վիրքը, աղվանքը, ինչպես նաև հայոց տիրակալը լուրջ ազդեցություն ուներ նաև Փոքր Ասիայում։ Մթա 86 թվականին Տիգրան Մեծի տերության կազմում ընդգրկվեց նաև Ասորիքը և դրանով հայոց տիրակալի նվաճումները կարծես թե օղակվեցին։ Եվ Հայաստանի թագավոր Տիգրանը, հպատակեցնելով իրենց սեփական դինաստիաներն ունեցող մի շարք հարևան ազգերի, այնուհետև հռչակվեց արքայից արքա և արշավեց սելևկյանների վրա, որոնք չէին կամեցել հպատակվել նրան։ Անտիքոս և Սեբոսը չկարողացավ դիմադրել նրան, և Տիգրանը տիրեց Եփրատից այն կողմ գտնվող Սիրիային, մինչև Եգիպտոս բնակվող սիրիական ցեղերի երկիրը։ Միաժամանակ նվաճեց Կիլիկիան, քանզի այն ևս հպատակվում էր սելևկյաններին։ Հռոմի հզորացումը կանխատեսելիորեն հանգեցրեց արևելքում իրավիճակի փոփոխության։ Մեծ Հայկի դաշնակից Պոնտոսի թագավորությունը կործանվեց Հռոմի հետ պատերազմում, իսկ նա փառաբանված արքա միհրդաթ 6-րդ և պատորը հանգրվանեց Տիգրանի աշխարակալությունում։ Նույն այս ժամանակ հայոց տիրակալը շարունակում էր վայելել իր տերության հանդարտությունը և ընդհանուր ուղղակի սահմանային որոշակի մանր մարտեր էր մղում, մասնարարպես Պաղեստինում և Ասորիքի հարավում։ Պետք է ասել, որ Լուցիոս Լուկոլոսը մինչ այդ որոշակի բանակցային հարաբերությունները սկսել հայոց տիրակալի հետ, և հիմնական վիճահարույց թեզը Միրդատ 6-րդ և Պատորի ճակատագիրներ։ Ես Հայկի արքա Տիգրանս Միրդատին չեմ հանձնի, իսկ եթե հռոմեացիները պատերազմ սկսեն, ապա հայոց երկրի քաջ ռազմիկներով հակահարված կտամ նրանց։ Տիգրանը վստահ էր, որ Հռոմը չի գնա ռիսկային հարձակման, սենատն էլ Լուկոլոսին նման հրաման չի տա, թեև հռոմեացի զորավարը վաղուց էր գործում առանց իր քայլերը հռոմեական հանրապետության բարձրագույն իշխանության հետ համաձայնացնելու։ Քրիստոսից առաջ 69 թվականի սկզբին հայոց թագավորության հյուսիս արևմտյան սահմաններում ստեղծան ստեղծել էր պայթյունավտանգ մի իրավիճակ, և նույն այս ժամանակաշրջանում հայոց տիրակալը իր հիմնական բանակային ուժերով գտնվում էր իր տերության հարավ արևմտքում։ Օգտվելով առիթից, Լուցիոս Լուկոլոսը առանց սենատի համաձայնության և իր ըստեղության սեփական նախաձեռնությամբ պատերազմ սկսեց Տիգրան II Մեծի դեմ, պատրվակ ունենալով Միրդատին հանձնել հրաժարվելը։ Կարող էր թվալ, թե ինչ-որ վայրենի, ողջախոհությանը հակառակ երանդ նրան մղում էր անհամար հեծելազոր ունեցող ռազմատենչ ցեղերի կենտրոնատեղին, անծայրածին մի երկիր, որն ամեն կողմից շրջապատված է խորունկ գետերով և ձյունապատլերներով, որոնց վրա ձյունը չի հալչում։ Իր զինվորները, որ առանց այն էլ աչքի չէին ընկնում հնազանդությամբ, գնում էին դժգամությամբ, իրենց դժգոհությունը բացահայտ արտահայտելով։ Նույն այդ ժամանակ Ռոմում ժողովրդի պարագլուխները Լուկուլոսի դեմ հանդես էին գալիս բուռն կշտամբանքներով ու մեղադրանքներով, որ իբր նա մի պատերազմից անցնում է մյուսին։ Տիգրանը այդ ժամանակ մարտնչում էր սելևկյանների դեմ, պատերազմ, որը կարճ ժամանակ անց ավարտվեց հայկական բանակի հաղթանակով սելևկյանների անկումով ու նաստագու գերեվարմամբ։ Լուկուլոսի մեծ հայկ ներխուժմամբ այն Տիգրանը զբաղված էր հեռավոր Փյունիկիայի մի քանի քաղաքների նվաճմամբ։ Հակառակորդին հաջողվեց հայկական կողմին որոշակի անակնկալի բերել, և արդյունքում թշնամական բանակը փոքր հայկի թագավորության տարածքից մտնելով մեծ հայկի թագավորության տարածք, այդ փոքր հայկի թագավորությունը ժամանակ Պոնտոսի թագավորության կազմում էր, առանց լուրջ մարտերի սկսեց մոտենալ Տիգրանակերտի մերձակայքին։ Տիգրանի հրամանով հայկական բանակի առաջապահուժերը սկսում են կանոնավոր նահանջի իր երկրի խորքը, անտեղի կորուստներից խուսափելու և հետագա վճռական մարտերի համար կենդանի ուժը պահպանելու նպատակով, բայց հռոմեացիների ռազմերթը կասեցնելու համար Տիգրանն անց ընդառաջ ուղարկում իր զորավարները
ներուժանի 3000-ից ցելազորով։ Այդ ժամանակ Լուկուլոսի զորքի մի մասն արդեն տեղավորվում էր ճամբարում, իսկ մյուս մասը դեռևս ճանապարհին էր։ Երբ առաջապահ հետախույզները հաղորդեցին ճշտամու մոտենալու մասին, Լուկուլոսն անհանգստացավ, որ հակառակորդը, հարձակվելով իր դեռևս ցրված ու չկարգավորված զորքի վրա, կարող է խուճ ապառաջացնել։ Ուստի և ինքը շարունակեց կարգավորել ճամբարը, իսկ լեգատ Սեքստիլիոսին նախապես ուղարկեց ճշտամու դեմ։ Դարան դնելով մոտակա լեռնացքի տարածքում, ներուժանը հանդուգն հարձակում է գործում Լուկուլոսի առաջապահ ուժերի Սեքստիլիոսի գլխավորած 3600 հոգանոց զորախմբի վրա, սկալի կորուստներ պատճառելով նրան։ Տեղեկություններ ստանալով իրավիճակի մասին, Լուկուլոսը ամբողջ բանակով շարժում է մարտադաշտ, օգտվելով քանակական հսկայական առավելությունից, հռոմեացի զորավարը կարողանում է շրջապատել ներուժանի հարվածային, բայց փոքրատիվ հեծյալ զորամասը։ Հայկական ջոկատը կատաղի մարտ մղելով փորձում է դուրս գալ շրջապակման ուղակից, սակայն գրեթե բոլորը մարտնչելով միջև վերջ, ինչպես հռոմեական աղբյուրներն են նշում, ընկան սուրը ձեռքին։ Այդ օրը հայերը կորցրին 1900 մարտի, ոչինչ հասնելով հակառակորդին 5000 զինվոր։ Հետ մղելով այս հարվածը հռոմեական կողմը հասավ Տիգրանակերտին և ինչ որտեղ ապրիլի վերջից կամ մայիսի սկզբին սկսեց քաղաքի պաշարումը։ Պետք է ասել, որ քաղաքը լավ ամրացված էր, հռոմեական հեղինակներն են հայտնում այս մասին, որ Տիգրանակերտի պաշտպանական հնարավորությունները շատ լուրջ էին, և բացի այդ քաղաքում կար վճռական տրամադրված կայազոր և կայազորի շատ ունակ հրամանատար։ Քաղաքում էր գտնվում նաև հայոց արքայի ընտանիքն ու գանձարանը, և սա լրացուցիչ գիներ հաղորդում հայոց մայրաքաղաքին։ Հռոմեական զորավարը ծրագրել էր հուշկու արձակմամբ գրավել Տիգրանակերտը, կերևարել արքայական ընտանիքն ու հափշտակել արքայի գանձերը, սակայն մեկ հարվածով մեծ հայքի արևմտյան մայրաքաղաքը գրավելու Լուկուլոսի ծրագիրը դատապարտված էր ձախողման։ Առաջի արձակումները քաղաքի վրա հանդիպեցին համառ դիմադրության։ Քաղաքի պաշտպանները մանկավարժի գլխավորությամբ կարողացան ոչ միայն հետ մղել հռոմեական ուժերի հարձակումները, այլ նաև վերացնել պաշարողական սարքերի մի մասը։ Այս իրավիճակում Լուկուլոսին այլ բան չէր մնում, քան ուղղակի անցնել քաղաքի օղակման և պասիվ պաշարման, և այսպես շուրջ կես տարի։ Ստեղծված իրավիճակը և հռոմեական բանակի սրընթաց առաջխաղացում բարդկացության մեջ էր դնում մեծ հայքի արքային։ Մի կողմից Տիգրանը չէր կարող դուրս բերել զորքերը գրաված տարածքներից, քանի որ դա կնշանակեր դրանց կորուստը։ Մյուս կողմից Տիգրանակերտի ուղությամբ շարժվող հռոմեական բանակը օրորի ավելի հզոր և վտանգավոր էր դառնում։ Հայոց տիրակալը, որ առաջին հարվածը ստեղծության բաց էր թողել, սկսեց հավաքել իր ուժերը և աստիճանաբար նախապատրաստվել քաղաքի համար մղվող պայքարին։ Միաժամանակ, քանի որ այս գործընթացը երկարում էր, որոշվեց անակնկալ ներխուժում իրականացնել քաղաք և դուրս հանել այնտեղից արքայի ընտանիքին և պետական գանձարանը։ Արդյունքում հայկական մարտպետական և մահխազական գնդի ռազմիկները սրընթաց ներխուժում իրականացրեցին քաղաք, հզոր մտածեցությամբ կատված արեցին առժամանակ հռոմեական դասավորություն և մարտակարգը և հաջողությամբ դուրս հանեցին քաղաքից արքայի ընտանիքին։ Սա սակայն տեղական հաջողություն էր և հիմնական պայքարը Տիգրանակերտի համար դեռևս առջևում էր։ Այդ ժամանակ արդեն Տիգրանը հիմնական ուժերով շարժվում էր իր հիմնած քաղաքի ուղությամբ։ Հասնելով գետի ձախապին, Տիգրանը ճամբար դրեց պատրաստվելով ճակատամարտին։ Տեղեկանալով հայոց արքայի զորաշարժի մասին, Լուկուլոսը իր հերթին վերցրեց Տիգրանակերտը պաշարող զորքերի մեծ մասը և շարժվեց ընդառաջ։ Լուցիոս Լուկուլոսի ձեռքի տակ կար արևելքում գտնվող հռոմեական ռազմական 200,000-անոց մեքենայից մոտ 140,000 ռազմիկ, հայկական բանակի թիվը կարող է գնահատվել մոտ 120,000 ռազմիկի շրջանակներում, այսինքն ուժերը մոտավորապես հավասար էին և խնդիր էր դրվում արդեն ռազմավարական և այլ նշպությունների վրա։ Տիգրանը կազմեց իր մարտակարգը, առաջին շարքում տեղակայել էր թեթև հեծելազորը, նա ետևում երկրորդ շարքի ձախքում իր տեղն էր զբաղեցրել Ադիաբենեի արքայի գլխավորած ադիաբենեցիների, Իբերիայի և աղվանքի հետևազորը, նույն շարքի աջտեղ ղեկավարում էր մի հրդատար քան գլխավորելով ատրպատականի իր հետևազորը, իսկ կենտրոնում Տիգրանն էր իր հայկական զորագնդով, բանակի թիկունքում գումակ և պահեստազորի դերը ստանձնած հայկական ծանր հեծելազորը։ Մարտի սկսվելուց հետո հռոմեական առաջին շարքը ստեղության հարձակվում է հայկական առաջին շարքի վրա և մարտի մեջ է մտնում, որից հետո սկսում է աստիճանաբար հետ քաշվել և կարծես թե իրականացնել կեղծ նահանջ։ Հայկական հայոց տերության բանակի ուժերը սկսում են տարվել այդ իրավիճակով և հետապնդել հակառակորդին և օգտվելով այս իրավիճակից Լուցիոս Լուկուլոսը կարողանում է երկու լեգիոնի չափով ուժեր ձախ թևի փոքրիկ լեռնա շղթայի լրաշարքի միջոցով անցկացնել հայկական բանակի աջ թևի թիկունք։
Արդեն կեսօրին Լուկուլոսն անցավ իր ծրագրի իրագործմանը։ Ռոմեական բանակի ձախ թևը ճակատային հարված հասցրեց Տիգրանի բանակի աջ թևին, ինչին հաջորդ է շրջանցումն ավարտած լեգիոնների թևային հարվածը։ Այս գործողության արդյունքում Միրդատի գլխավորած ուժերը խուճապի մատնվեցին և խախտեցին մարտակարգը։ Հարվածը հասցվել է սկզում գումակին, հետագայում արդեն, երբ որ գումակը խառնվել է և սկսվել են քայքայի իրավիճակներ, հարվածը արդեն երկրորդ անգամ եկել է հետևակին։ Այս կապակցությամբ հարկ է նշել սակայն, որ լիակատար շրջափակում կամ խուճապահար, փախուստի նման երևույթներ այնուհանդերձ չեղան և այս առումով հռոմեական հեղինակները լռում են, բայց ակնհայտորեն իրավիճակը փրկել է հայկական ծանրազեն Հեծելազորը, որը առանձին էր տեղաբաշխված հիմնական մարտակարգից և այս պահին հարված է հասցնում հռոմեական այդ թիկունքից հարվածող ուժերին և թույլ է տալիս հիմնական ուժերին դուրս գալ մարտից։ Տիգրանակերտի ճակատամարտից որոշ ժամանակ անց ընկավ նաև քաղաքը։ Լուկոլոսից կաշառված հույն վարսկանները հանձնեցին ակրակուրթին քաղաքի մի քանի աշտարակները, որոնցով էլ թշնամին ներխուժեց քաղաք։ Մանկայոս հայկական ջոկատով կարողացավ մարտերով դուրս գալ շրջափակումից և նահանջել երկրի խորքերը։ Հայ-հռոմեական պատերազմը թևակոխեց մի նոր փուլ։ Ինչպես շատ հաճախ է լինում, այս դեպքում ևս վաղը միասույթը բավականին ճշգրիտ է արտացոլում իրավիճակը հայ-հռոմեական պատերազմի այս փուլում։ Տիգրանակերտի մատույցներում ճակատամարտի մասին Լուկոլոսը հաղթական ու գունազարդված զեկույցներ գրեց Սենատ, սակայն սա ամենևին այն վճռական ու բախտորոշ ճակատամարտը չէր, որին ձգտում էր հռոմեացի զորավարը։ Հայկական բանակը քաշվել էր երկրի խորքերը և հավաքում էր ուժերը։ Տիգրան անկոտրում էր երկրից օտար նվաճողներին վռնդելու իր կամքի մեջ և ինչն առավել կարևոր է, այսուհետև ժամանակը չէր գործում օգուտ հռոմեացիների և խաղի կանոնները թելադրում էր արդեն հայոց արքան։ Մնացեք խաղությամբ և հիշեք, որ հաղթում է այն կողմը, որը վստահ է ոչ թե սպառազեն բրոնզկին, այլ ներազեն գերազանցությանը։ Թեպետ մենք փոքր ազու ենք և թվով շատ սահմանափակ, բայց մեր աշխարհում էլ գրելու և հիշատակելու արժանի շատ ծրագրեր կատարվում են։